Սրբո ավետարանիս Հիսուսի Քրիստոսի որս ստուգասու, վասն ծննդյան Հիսուսի Քրիստոսի։ Այն օրերուն, օգոստոս գայսի գոմե հրամանակիր մի ելավ, մարդահամար ընելու ամբողջ աշխարի վրա։ Այն առաջին մարդահամարը դեղի ունեցավ, երբ գյուրենյոս գուսակալ էր Սուրյո։ Ամենքը գերտային մարդահամարի, յուրականչյուրը իր քաղաքը, Հովսեփ Գալիլեո Նազարեթ քաղաքը մեկնեցավ դեպի Հրյաստան, Դավիթի քաղաքը Բեթլեհեմ, որովհետև Դավիթի դունեն ու սերունդեն էր, արձանագրվելու համար իր գնոջ Մարիամի հետ որղի էր։ Մինչ այնտեղ գտնվեին, Մարիամի ծննդապերության ժամանակը հասավ և ծնավ իր անտրանիկ որդին, պատեց խանցարուրներով ու տրավ մսուրի մեջ, որովհետև իջևանի մեջ դեղ չգար անոնց համար։ Խորուրդ մեծ եւ սկանչելի, որ հայս մավուր հայտնեցավ։ Այո, սիրելի եղբայրներ եւ քույրեր, Հիսուսի ծննդյան խորուրդը եւ մարտեղությունը մեծ է եւ սկանչելի։ Քանզի Աստված աշխարհ գուկա մեր հետ ապրելու, մեր հետ բաժնելու մեր ուրախ եւ դխուր բահերը, եկած է ըսելու մեզի մանավանդ դարաբող ասկերուն, ինչպիսին միջին արևելքի բոլոր քրիստոնյաներուն, ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի գադարածը։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, թող այս ծնունդը խաղաղություն բերե աշխարհին, տաթրին պատերազմները, արթնան այդ քարացած մտքերը եւ խղճերը եւ աշխարհի վրա դիրե միայն ու միայն սերը եւ խաղաղությունը։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ի Քրիստոս, այժմ բոլորս միասնապար լսենք բատկամը ծննդյան ամենավադիվ եւ կերերչանիկ դեր Գրիգոր Պետրոս 20-րդ պատրիարք Դանգերի Գիոգատոյի հայոց։ Ահա մեծ ուրախություն մգավեդեմ ցեզի, փրկիչմը ծնավ ցեզի, Սիրեցյալ եւ հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, չկա մարդուս կյանքի մեջ ավելի մեծ եւ ուրախալի դեպք, քան մանուկի ծնունդը, դեպքը, որ ոչ միայն ուրախության աղբյուր է նորածինին ծնող կինու ընտանիքին համար, այլ նաեւ պատճառ հիմնական փոփոխություններու անոնց ներկա ու ապագա կյանքի մեջ։ Եթե այսքան մեծ է ուրախությունը մարդկային արարածիմը ծնունդին համար, որքան ավելի, երբ սովորական էակիմը ծնունդը չէ, այլ իրակորձումը խոստումիմը, նույնին կնաստուց մեկ ադարված հետ առաջին մարդուն մեղանչումին, որ պիտի կա չնչելու առաջին մեղքը և պրգելու անգյալ մարդկությունը հավիտենական թադաբարդութենե։ Եսայի մարգարեն հոգեշունչ պարերով կնգարակրե այս խոստացված մանուկին աշխարհ քալը, ժողովուրդը, որ խավարի մեջ կքալեր, մեծ հույս մտեսավ, դուք, որ կպնագիք աշխարհի մեջ և մահվան ըստ ոյնին դակ ձեր վրա պիտի ձակի լույսը, որովհետև մանուկ մծնավ, որդի մտրվեցավ մեզի, անուար ուսերուն վրա տրվեցավ իշխանությունը, համ պիտի գոչվի սքանչելի խորհրդագից, Աստված հզոր, իշխան խաղաղության։ Գիրարգված պարերը բացահայտորեն ցույց կտան, թե այս դիտողները չեն վերակրված սովորական մարդ արարածիմը, այլ աստվածային բնության պոշտված էակիմը, որ պիտի կա գործադրելու արդագարգ արարքը, որի հավիտենից իրեն սահմանված էր և որուն նպատակն էր մարդկությունը մահվան խավարեն դուրս հանել
եւ փրկության առաջնորդել։ Հովհաննես Հավետարանիչը արձականքելով Եսայի մարգարեության այսպես կնկարագրի փրկչին աշխարհ կալուստը. Սկիզբեն գոյություն ուներ Պանը, այսինքն Աստուծո խոսքը, Յահվեից անոր որդին եւ հավասար իր հոր, որի չավ աշխարհ եւ մարդկային բնություն ունարավ հար եւ նման մեր բնության գադարելու համար իր հոր կավճական ծրագիրը։ Հովհաննեսի խոսքերը ցույց կտան մեզի Քրիստոսի ամենացայդուն հատկանիշը, որը անոր բացարձակ ու անպաժանելի միությունը հոր Աստուծո հետ, անոր հավասար իրեությամբ, որը եսել հոգիով ու միտքով, որու զորությամբ ան իր գամքը կնույնացնե իր հոր գամքին հետ եւ գմարտանա մեր սիրուն համար։ Ասիկա խորհրդավոր անբացարելի նշանն է Աստուծո սիրուն մարդուն հանդեպ, նույնիսկ անոր ըմբոստութենեն եւ անգումեն ետք, որովհետեւ մարդը իր աստվածային մտքին հաղացումն է, իր ցերքին գործը, զորչի կնար անդեսել եւ առավելևս իր դժբախտ վաճանին լքել զայն։ Հետևաբար Աստուծո սիրուն զեղումն ու քերակույն արդահայտությունն է իր որդին մարդկային ծնունդը, մարդեղության խորհուրդը զորգը տվանինք համայն եկեղեցու հետ։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչև իսկ իր միածին որդին տվավ, որպեսզի աշխարհը փրկվի անով, ասավ նույնինքն Իսուս թերահավատ Նիկոդիմոսին, որ չէր գնար ըմբռնել, թե ինչպես մեղքով թադաբարդված մարդը գրնա վերստին ձնիլ եւ Աստուծո զավակ դառնալ։ Եվ իսկապես նաեւ մեզի համար մարդկորեն անընդհատելի է այսքան սեր դիեզերքի առաջին ու դիրոջ կողմը իր մեղաբարդ արարածին անդեպ եւ դժվարավ հավատալի բիդիլլար, եթե Քրիստոս ինքը չլար այդ սողը։ Չեր պավեր, որ Քրիստոս մարդանար մեզի համար, սկեն լով մահկանացուի բնությունը, որ ինքնին մեծակույն խոնարհեցումն է քերակույն ու գադարյալ էակին համար, հանց հնարավ ստորնանալ, հանցավորի սկես տգերելով, չարչարվելով, թադաբարդվելով, ամոթալի մահվամբ մերնելով։ Այս բոլորը, որովհետև ան սիրեց մեզ, անսահման սիրով սիրեց, եւ աբացույցը տվավ իր սիրուն, հայտնելով միանգամայն նպատակը իր աշխարհ գալուն. Ես եկա, որպեսզի մարդիկը կյանք ունենան եւ արադորեն ունենան, ասավ ան։ Քրիստոսի խոստացած կյանքը աղբյուր է հույսի եւ երջանկության։ Հույսի, որովհետեւ գիտենք այսուհետեւ, թե մեր կյանքը անիմաստ ու աննպատակ գոյություն մը չէ։ Գիտենք, թե մեր մղած առօրյա պայքարն ու գրած դարաբանքները աբարթյուն չեն, որովհետև անոնց կհաջորդի խաղաղությունն ու ուրախությունը ոչ միայն անթենականի մեջ, այլ մեր այս երկրավոր ուղևորութենեն սկսյալ։ Իսկ երջանկությունը քրիստոնյային համար այդ ապահովությունն է, թե այլևս ծմիշտ թադաբարդյալներ չենք, այլ ստացած ենք բարգևը աստվածային որդեգրության, որ մեր առջև կբանա անվերջ ու անխարն երջանկության տուրը, նոր կյանքիմը։ Սիրեցյալ եղբայրներ եւ քույրեր, մինչ կպատրաստվեինք Քրիստոսը հյուրասիրելու մեր մսուրներուն, բայց մանավանդ մեր սրդերուն մեջ, մտապերենք բահմը, թե ինչ ընդունելություն կգտնե Քրիստոս մարտածած Աստվածը այսօրվա մարդուն եւ առասարակ մարդկային ընկերության մեջ իր ծնունդեն ավելի քան 2000 տարի ետք։ Նկատի չառնենք դագավին այդ միլիոնավոր էակները, որոնք անոր գոյություն իսկ կանքի դանան։ Մտածենք քրիստոնյաներուն, այսինքն մեզի, որ անամբեր կսպասենք այս օրնյալ օրերուն բահմը մորնալու համար մեր առօրյա մտահոգությունները, մտավախությունները, անձկությունները, բայց ուր կպնդրենք այս բոլորին թարմանը, առասարակ մեր անձնական ուժերուն մեջ,
չսելու համար մեր գարձեցյալ ինքնապավության, մեր հաջողասիրության, մեր հանգստի պաշտամունքին, մեր եսասիրության եւ ընչակախծության մեջ եւ գմնանք սախապ, որովհետեւ սխալ ուղությամբ գերտանք քնդրելու մեր խաղաղությունն ու երջանկությունը։ Այս չէ լավագույն ծերը դոնելու Քրիստոսի կալուստը մեր մեջ։ Հարց դանք մենք մեզի, ինչ էր անոր նպատակը, միտքը, բաղցանքը, երբ հանցնարավ մարդանալ, անեգավ վանելու համար խավարը ուրտաղված էր գործված մարդկությունը, արմադախի լնելու համար ադելությունը, դարածելու համար սերն ու համերաշխությունը, որպեսի խաղաղությունն ու երջանկությունը տատրին երազմը ծնորքը լալե, իր այդ ծրագիրը իրագործելու համար անգարիկը սկաց աշակերտներու, առաքյալներու, որոնք որդեգրեցին եւ հրճագեցին իր պատգամները, եւ այսօր անոնց հաջորդները նլալու կանչված ենք մենք ամենքս, որ Քրիստոսի հավատացող եւ հետեւող առանցնաշնորհյալներ ենք։ Այս պահուս մեր միտքը գուկան աշխարհի չորս ձագերուն Քրիստոսի ծնունդը ոգեգոչելու պատրաստվող մարդիկ, սակայն գիտենք, թե շատեր կան, որ այդ բախտը պիտի չվայելեն։ Հազարավոր մարդիկ աքսորի, հալածանքի, բռնի քաղթի ընդարկված, նվազագույն ապրուստե զրկված, գուցե չանտրատառնան իսկ, թե ծնունդն է Քրիստոսի զոր կդոնենք այս օրերուս։ Մեր քրիստոնեական հավատ ու սերը մեզ կմղեն խորելու, թե ինչպես կրնանք անոնց դարավանքը մեղմացնել։ Մանավանդ երբ մեր առջև կգտնվի առիթը ապրելու ողորմության Սուրբ Դարին զոր հրճագած է սրբազան քանայպետը Ֆրանցիսկոս, մեզ հրավիրելով, որ լիապես եւ կոշնականապես ապրինք Քրիստոսի հրամանը, ողորմությունը կործատրելը իբր մեր այս դարվան գարկախոսը դարձնելով, այս Սուրբ Դարվան ընթացքին գսեան գրնանք ողորմության փորձարկությունը կատարել, քանի անաբահով ու դարաբալի զգացություններ գան ներգա աշխարհի մեջ, քանի խոցեր բացված են այն մարդոց մարմնի մեջ, որ այլևս օգնության կանչելու ցայն իսկ չունին, որովհետև հարուստ ժողովուրդներու անդարբերության դիմաց անոնց կանչը մարած է եւ լրաց։ Այս հոբելյանին ընթացքին եկեղեցին առավել եւս հրավիրված է մարդոց վերքերը խնամելու, զանոնք մխիտարելու, ողորմությամբ թարմանելու։ Մեր ծնունդը, սիրելի հավատացյալներ, անով կհատկանշվի, որ մեզ կմոտեցնե Աստուծո եւ մարդոց։ Դխուր է այն ծնունդը, ուր բացակա է Աստուծո եւ մարդոց սերը, որ կմղե մեզ հաշտության եւ խաղաղության, զույգ նախապայմանները հարազատ երջանկության։ Այս տոնական օրերուն մենք սրտե կմաղթենք, որ խաղաղությունը զոր ռեշտակները ավետեցին Պետրեմի Մսուրին վրա, իրականություն դառնա համայն աշխարհի համար եւ հատուկ գերբով մեր սիրելի Լիբանան հայրենիքին եւ Հայաստան մայր հայրենիքին համար։ Չեր մորեն գաղտենք, որ տատրին պատերազմներն ու վայրակությունները միջին արևելքի ավերված երկիներուն մեջ, ուր դժվար ժողովուրդներ գալածվին մանավանդ իրենց հավատքին համար։ Նաև մեր եղբայրական բարեմաղթությունները գահիտնենք մեր քույր եկեղեցիներու, նվիրաբետներուն եւ հավատացյալներուն, հայցելով դիրոճմե, որ բանա մեր սրդերը թեպի միասնական ու գադարյալ միություն հավատքի եւ սիրո մեջ, իրագործելով դիրոջ աղոթքը, թո մեկը լան հայր ինչպես տուն եւ ես մեկ ենք։ Վերջապես ցեզի սիրեցյալ հավատացյալներ, գուղենք մեր սրդեն փոխած իղծը, որ դերը իր անսպար սիրովն ու ողորմությամբ բարուր է ցեզ, եւ դա կարողությունը իր հրճագած խաղաղության վկաներն ընդլալու ծեր ընտանիքներուն ու շրջանագին մեջ։
Բար իբարձունս աստուծո եւ հերգիր խաղաղություն։ Նոր եթեմ փանական դունգին, նոր ատամը քեզմե նորոքող հինին, գրկնագի խորուրդներու բաճար, անկագդելի միութիամբ էին ընտեղում, ասվածային արևով արլցուն, միագը մարնաբես վերստին ծնար, սիրամարկ, ոսկեդիպ նգար ոգիին մեջ, դադրակ ողջախող մակուր աղավնի, փողպոչած ձաղիկ կարնանային, վարդ, մանուշակ, կրկում, շուշան կեղեցիկ, Սարդյոն, հագինտ, տահանակ, հասպիս, գարգեհան, զմրուղթ, շապիղա, վագասի օրինագով ընտելուզված, գայց և դբազյոն նոր ահարոնին։ Ձնողի ձոցին ձակած անուն, արպեն ձակած եգած սիրո, գույսին ձոցեն ձնած ձաղիկ, ձոցի ձաղիկ, հայրենի ձոց, ամբինման իչաց վերեն, սերն իր մեզի կաղցրիկ ծողաց, սերեն սերը հայտնված, սիրապողպողջ հրայրկով լեցված, սիրով սիրո հետ միացած։ Այս երելի եղբայրներ և քույրեր, մարտեղության խորուրդը հույսի, սիրո և ուրախության մեծագույն ավացույցն է, ինչպես նշեց ամենաբադիվ և կերերչանիկ հոգևոր դերը իր ծննդյան բատկամին մեջ, իսկ իր բատկամին ավարդին գոչ ուղեց մեզ մի յուրաքանչյուրին ապրելու լիաբես և կորձնականաբես Քրիստոսի ծնունդը, և Քրիստոսի ծնունդը ապրելով ամենաբադիվ և կերերչանիկ հոգևոր դերը մեզ մի խնդրեց, որպեսզի մեր ամչանքերը ծնենք, որպեսզի մարտոց վերքերը խնամենք, որպեսզի զանոնք մխիտարենք և ողորմությամբ դարմանենք։ Սիրելի հայ ժողովուրդ, այժմ լսենք բատկամը, ծննդյան բատկամը դերկևորկ եպիսկոպոս Ասադուրյանի, հայ գաթողիկե պատրիարքական թեմի, Բեյրութի թեմի օգնական եպիսկոպոսին ծննդյան բատկամը։ Եկեք տեսեք անվախ մանուկը, մի վախնակ, որովհետև ավասիկ վիդիդամ ձեզի մեծ ավիդիսմը, մեծ ուրախությունը, որ վիդիլա նաև ամբողջ ժողովրդինը, այսօր ձեզի պրգիչ մը ձնավ, որ օձյալը դեռն է, արշալույսը հաջորդական ծնունդներու նոր մարդուն, եղբայրության, համերաշխության և խաղաղության բոլոր ժողովուրդներուն միջև։ Այո, սիրելիներ, այս ավետիսը զորդվավ հրեշտակը համայն մարդկության 2000 դարիներ առաջ, ավախ մանուկ մը ձնավ, որպեսի կաչություն շնորե բոլոր հոգնած և վախի մեջ գտնվող հոգիներուն, էսելով բոլորին թե եկած եմ մսուրի մեջ ձնելու, ձեզի պանալու արկայության դռները։ 2015 դարիներ առաջ դեղի ունեցած այս հրաշակորդ ծնունդը 7000-ամյակին դագավին չհասավ իր նպատակին, մարդկության պրկությունը ազատելու մեղքի ստրուգուտեն են, ան գգարոդի քրիստոնյաներուն անվերաբահ ու գենսունակ հանցնարումին, որով միասնականությամբ պիտի աշխատին նորանոր ծնունդներ ապահովելու
որբեսի մասնակցին պերճակորդության սիրո խորուրդին։ Ասվազորդին դնոնտով բոլոր հեզ հոգիները հրավիրված են ընդհարական սիրո։ Մարկարեները պատրաստեցին պերճին ձրունտը, սակայն շատեր չհասկացան, կամ չուզեցին բոլորովին հասկանան այս կարևոր իմաստը, որև դարբեր ձևով և դարբեր ոգիով փրկիչը գոպապակին տեսնել իրենց մեջ։ Հիսուս նախանդրեց մսուրը, իմաստը դալու իր առաքելության։ Եկած է բարձ մարդոց նման խոնար գերբով ձնելու, շրջապատված անասուններով, նախնդրելով մսուրը շկեղ բալատներեն։ Այո, անվախ ձնավ այդ մանուկը պետղեի մեջ, ուրգե պիտի փխեր խաղաղության պատկամը համայն ժողովուրդներուն։ Հիսուսի ձննդյան 2015-րդ դարետարցին անգնձնի այսօր բզդիկ նշխարի երևույթին դակ, Սուրբ Հաղորդության խորհրդի մեջ, որբեսի իր ներկայությունը հաստատե բոլորի սրդերում մեջ, ուր է գենտանարար սնունդը բոլոր հոգիներուն։ Հիսուս ձնա պետղեմի մեջ ամենեն համեստ պայմաններու մեջ ապրելով մի միայն 33 դարիներ։ Սուրբ ձնութեր մինչև խաչելությունը անոր կյանքը եղավ արդագար քորեն հրաշալի և մարդկության համար ուղեցույց ճաշնալու ճշմարիտ ասվածը։ Սիրելիներ, մեր հոգի մեջ ամեն մարդ և ամեն ինչ դեղ ունի։ Դեղ ունին աբական, հարսությունը, հաջույքը, ինչպես նաև հաջողությունը։ Դեղ ունին գիրքն ու ցանկությունը, նախանցն ու ադերությունը, բայց արդյոք դեղ ունի խաղաղասեր Հիսուսը, այն պրկիչը, որ եկավ մասնավոր գերբով իմ և քու հոգիդ պրկելու։ Սիրելի եղբայր և քույրի Քրիստոս, թող մանուկ Հիսուսը մեր զարթուցիչը դառնա, լսեցնելու բոլորիս իր ձննդյան պատկամը, որը սեր, ճշմարտություն և զորավոր հավատք։ Ամեն։Ինչպես իր պատկամի ձննդյան պատկամին մեջ նշեց Ասադուրյան եպիսկոպոսը, որ մեր սրդերում մեջ շատ անգամ գդիրե նախանցն ու ադելությունը, գիրքն ու հաջույքը, արդյոք Քրիստոս ինչ դեղ կկրավե մեր սրդերում մեջ, մանավանդ որ հատուկ կերպով իմ և քո համար աշխարհ եկավ, որպեսզի մեր հոգին պրկե։ Իսկ այժմ լսենք Գևորգ Գերարքելի Զաբարյանի պատկամը ձննդյան Մոնրեալի մեր հայ ժողովրդին հովիվին խոսքը։ Սիրելի եղբայրներ և քույրեր, ողջույն ձեզ։ Քրիստոս ձնավ և հայտնեցավ ձեզի մեզի մեծ ավետիս։ Սուրբ Ղուգասի ավետարանի մեջ գգարտանք հետևյալ բարբերությունը, վերաբերյալ Սուրբ ձննդյան։ Պետղեհեմի մեջ Մարիամի ձննդաբերության ժամանակ հասավ և ձնավ իր անդրանի զավակը, որ պատեց խանցարուրի մեջ և տրավ մսուրի մեջ, որովհետև բանթոգեն ներս իրենց համար դեղ չգար։
սիրելի իղբայրներ եւ քույրեր, բահմը մենք մեզ նդովի փոխադրենք Մարիամի եւ Հովսեպի գտնված ախոր Հիսուս ծնածը, հրեշտակները գերկեն, հովիվները գհրջվին եւ երկնագամարին վրա աստղերը գբսպղան։ Մինչ սույն բահը հատկանշված է խոր նշանակությամբ ամբողջ մարդկության եւ արար աշխարի համար, անդին այդ նույն ախորին պատկերը շատ հրաբուրիչ եւ պայլուն դեսարան մը չի բացել, ինչպես ձայն գտնենք հիասկան ճյուղանգարներուն եւ կեղեցիկ պացիկներուն մեջ։ Հավանաբար ախորը մաքուր չեց, հավանաբար անիգա ջանջերով գվխտար եւ անոր կետինը անասուներու կարշահոտ աղբով ծածկված էր։ Կալոր մսուրի մեջ բարգած Հիսուսի, անիգա այդ լուսապայլ եւ բաշտելի մանուգը չեր զորմեզի ներգայացնեն կեղարվեստի անթիվ եւ անհամար կլուղ գորգոցները։ Շատ հավանական է, որ մանգացյալ Մեսիան հագարակ իր աստվածային բնության գնոմաներ մյուս բոլոր նորածիներուն, որոնք աշխարհ գուկան գրելով ծննդապերության ցկած անհրաբույր հետքեր։ Մինչ գպերգրինք Հիսուսի սուրբ ծնունդով, մինչ գխոգանք մարդկության հետ ողջակուրվելու համար աստուծո աշխարհ քալու հրաշքին վրա, բարդիկ նաև ուրախանալ իդես ախորին վերոհիշյալ անգադարություններում։ Ուշագրավ է, թե ինչպես Հիսուս անվարան պատվեցավ մեր վիրավոր մարդկության վիզին, չկանեցավ մեր մեղքի աղդեղութենեն, չխորշեցավ մեր անգադարություններեն, այլ լիաբես մխրջվեցավ անոր մեջ, մեր դերը չխուսապեցավ ախորեն եւ չի խուսապիր նաեւ մեր մեղքեն։ Այս իրականությունը մեզ դոկորելու է մեծ հույսերով եւ խոր վստահությամբ։ Մենք բեցույնք գադարյալ ըլլալու զինք ընդունելու համար։ Հիսուսի համար կարևոր չէ, որ մենք եւս անգամներ ախորի պես հոդինք, մեր մարդկությունը իր գործքին սեղմելու զինքը մղող սերը այդ միևնույն սերն է, որ զինքը գմղե մեզ մեր յուրաքանչյուրին հետ ողջակուրվելու հոգչետը անգադար ըլլանք։ Հետևաբար սուրբ ծննդյան դոնին օրը մտապերենք ախորը եւ հրջվինք, որովհետեւ ամենագալ բազմակութ ողորմած եւ մարդասեր աստվածորդին եկավ բնակելու մեր սրտի մեջ, Քրիստոսի մեջ մեր հայտնեցավ, որ այն աստված աստ բազմեցավ։ Ուստի զարմանալու չէ, որ հրեշտակները երկեն, զարմանալու չէ, որ հովիվները հիանան եւ մոգերը ձնրատրեն մարդացյալ արարիչին առջև ու զայն բաշտեն։ Զարմանալու չէ նաեւ, որ մենք մղվինք սրդի փերգրությամբ դոնելու դիրոջ սուրբ եւ հրաշալի մարդեղությունը։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ցեզի մեզի մեծ ավելիս, լավագույն մաղթանքներով։